Երկրի հարցն է, եթերում ենք այսօր հյուրընկալել ենք Շուշիի համանուն և ակունք թերթերի նախկին գլխավոր խմբագիր Կարեն Միրզոյանին, որի որդին Արեն Միրզոյանը զոհվեց այս պատերազմում, եւս մեկ անգամ ցավակցում եմ, պարոն Միրզոյան, դուք մինչև հոկտեմբերի 20-ը, երբ զոհվեց ձեր որդին, Արցախում եք եւ հետեւել եք պատերազմի ամբողջ ընթացքին, այս կապակցությամբ հետաքրքիր կլինեին ձեր գնահատականները և մասնավորապես այս համատեքստում, ասում էր, որ եռակողմ համաձայնությունը ստորագրելով վարչապետը փաստորեն փրկեց 20-ից 30 000 զինվորի կյանք, պահպանվեց Ստեփանակերտը Արցախի առանցքը, համաձայն եք արդյոք այս գնահատականին? Դե, որպես իրադարձությունների ականատես, որպես մի մարդ, որ Ստեփանակերտը լքել է հոկտեմբերի 20-ին, ով նաև դրանից հետո մշտական կապի մեջ է եղել, կասեմ, որ ուղղակի բացառում էր, որ բուն Արցախում զինվորականների հետ միասին 20-25 000 մարդ լիներ, որովհետև արդեն վերջին ժամանակներում, վերջին օրերում մասսայական տեղահանում էին բոլորին, ասեմ ձեզ, որ մինչ այդ էլ արդեն շատ-շատ մարդիկ, բնակության գերակշիռ մասը, ինչքան էլ որ ցավալի այդ թվում նաև զինապարտության տարիքի տղամարդիկ լքել էին Ստեփանակերտը, հենց առաջին օրը սեպտեմբերի 27-ին Աղավնու անցակետի մոտ հերթը հասնում էր 5 կիլոմետրի մեքենաների։ Ներողություն, այսպիսի կարծիք կա, որ այդ տեղահանումը, այսպես ասած, թիկունքը ջարդեց, մարդկանց մեջքը կոտրեց, ասում են, եթե Արցախյան առաջին պատերազմում մարդիկ կռվում էին իմանալով, որ հետևում իրենց ընտանիքներն են, այս անգամ բարեհաջող բոլորին Հայաստան ուղարկեցին և դա ինչ-որտեղ վճռորոշ գործոն դարձավ պատերազմի ելքի համար, այդպես է իրոք։ Կարելի նաև այդպես ասել, բայց գիտեք, հարգելի Աննա, որպես մարդ, որպես մտավորական, ես հակված եմ այլ կերպ դատելու, դատում եմ, որ ինչու չէ, հնարավոր է նաև այսպես ասենք, թե գուց կարող է մի քիչ չափազանցված ինչի, որ եղել է դավադրության պես մի բան, եթե ասենք հազարավոր մարդիկ այդու նաև զինապարտության տարիքի տղամարդիկ լքում են Ստեփանակերտը, մարդիկ ովքեր պարզապես պարտավոր էին նաև շատ-շատերը իրենց հասարակական դիրքի բերումով գնալ ռազմաճակատ և լքում են Ստեփանակերտը, լքում են Արցախը, իրենց ազնագրերը թողում են անցակետում, ասելով, որ կվերադառնա, ընդ որում հասկանալի է, որ անցակետում էլ գիտեն, որ չի վերադառնալու, են կինոյի պես, որ ես գիտեմ, որ դու գիտես, որ ես գիտեմ, ապա դա խոսում է մասին, որ այդ մարդիկ ինչ-որ բան գիտեին, որ թերևս հնարավոր է, որ ինչ-որ կարճաժամկետ կոնֆլիկտ կլինի, որի ընթացքում, ասենք, ինչ-որ բան կկատարվի և մարդիկ հեռացել են, որպեսի, ասենք, խուսափեն, ասենք, ֆիզիկական վտանգից, միայն սա չի, այլ բաներ էլ կա, փաստեր կան, որոնք ես որ համադրում եմ, գալիս եմ այդ մտքին, որ եղել է դավադրության պես ինչ-որ մի բան, ամենայն դեպս դա իմ կարծիքն է, բայց իհարկե, եթե լավ կազմակերպեին, ինչպես առաջին պատերազմի ժամանակ ազգաբնակչությունը մնար որպես թիկունք Արցախում, դա միգուցե բարոյականից բացի նաև այլ ազդեցություն կունենար, զինվորի, կրվող զինվորի, զինվորականի թիկունքը մեջքը ավելի պինդ կլիներ, ամեն դեպքում ոգևորության աղբյուրը չէ, նաև որ եթե երկրով մեկ, մենք ցուցաբերում ենք դիմադրություն, ինչը չեղավ, բայց չեղավ նաև շատ ուրիշ կարևոր հանգամանքներ։ Մենք առանցին կանդրադառնանք այդ հանգամանքներին, բայց ձեր այդ պնդման մասին, որ դավադրությունը, արդյոք որոշակի դեր չխաղաց այն, ինչի մասին հենց Հայաստանի իշխանական շրջանակներն են պնդում, որ այդ դասալքության կամ պարտվողական տրամադրությունները, այսպես ասած, ոռոգվում էին, որ միևնույն է, հողերը ծախված են, իզուր տեղը մի պայքար է, կար իրոք այդպիսի տրամադրվածություն Արցախում, թե ոչ։ Այսինքն տրամադրվածությունը առ այն, որ հողերը ծախված է, իզուր է պայքարելը, ավելի լավ է։ Այդպիսի խոսակցություններ կային, այդ ժամանակներում շատ դժվար էր ընդհանրապես լուր ունենալ, եթե դու գտնում էիր Ստեփանակերտում, բայց նույնիսկ այդ իրավիճակում, այո, իմ ականջին հասել էին այդպիսի բաներ, որ նաև ինչ-որ մարդիկ նաև դիրքերում են եղել, ասենք ասել են, որ ընդ որում ասում են նույնիսկ անկեղծ մղումներով, որ
чаржи, воробете, васенк, артенич, инчинч, пайманар, ватчунеркан, ватчес, чем карох пандел, ворита, минич, чиште, асумен, дес, айн, инчес, ласеле, майо, я говорю. Асканали. Асек, карцум, карцок, вор, асек, инч, вор, дук, тесак, бац, тухумнер, сахалнер, има, оринак, хенс, патерас, макан, горцо, куцунери, шерджанум, хастанум, кнаркман, тема, дарца, вие, миче, хима, эль, шарунак, вме, айн, те, арчок, хнара, вореш, канхеле, айс, патерас, ма, хосен, кес, масим. Հնարավոր է կանխել, թե չէ։ Բացթողումները, սխալները եւ այլն, եթե տեսնում եք, որ Նախ ես ուզում եմ շատ կարևոր եմ համարում մի երկու հանգամանքի անդրադառնալ այն Արցախը, որ ես տեսել եմ 2004-ից սկսած, որտեղ ես իրենց իսկ հավերով գնացել եմ ապրելու, մանավանդ վերջին ժամանակներում մի անգամ այն կենսունակ չէր, ոչ միայն պատերազմում դիմակայելու, այլ ընդհանրապես ամենաէլեմենտար խնդիրներ լուծելու համար, որովհետև չկար կենսունակ հասարակություն, դա մի հասարակություն էր, որտեղ առանց ակնոցի կարելի էր տեսնել, որ ուղղակի այդ հասարակությունը տարապում էր հովանավորչության աստիճանից, պրոտեկցիոնիզմի աստիճանից. Նկատի ունեք կառավարման օղակներում, թե բոլոր օղակներում, թվում նաև բանակում, ին որ թե օրինակը կարծում եմ հերիք կլինի, եթե կարելի է մանրամասն եք ընտրել, մանրամասն եմ իմ որդին այս տարի ավարտեց դպրոցը եւ համարվում էր Ղարաբաղի լավագույն շրջանավարտներից մեկը, ինքը ընդունվեց անվճար ուսուցմամբ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ ու նույնիսկ չհասցրեց իմանալ, որ ընդունվել է զորակոչության բանակ, եւ ինչն է այստեղ շատ զավեշտական, շատ բարգացուցիչ, շատ ես նեղում եմ դրանից, ասենք այդ ոնց են էլեմենտար քեզ խափում, ինչը այս դավադրության կատակով ասենք տեսության, ասենք մի բաղադրիչներից մեկն է, բայց շատ խոսուն, շատ ցցուն, մեզ ամսի մեկին կանչում են Շուշիի զինկոմիսարիատից, որտեղ գրանցված էր ինվորդին, եւ ասում են, որ քանի որ ինքը շատ լավ առաջադիմություն ունի ֆիզիկայի, մաթեմատիկայի, սեպտեմբերի 1-ին, չէ՞, թե օկտեմբերի, չէ, չէ, ապրիլին, որ իրան զորակոչում են բանակ, ասում են, որ ինքը քանի որ այդպիսի շրջանավարտ է եւ այդպիսի պատրաստականության այդպիսի մակարդակ ունի, իսկ բանակին պետք են հոփ զորքերում ծառայելու համար հենց այդպիսի երեխաներ, իրան կուղարկեն Երևան, ինքը կսովորի եւ այլն եւ այլն, ու ամսի 9-ին ինքը պիտի զորակոչի բանակ, ամսի 8-ին մեզ զանգում են եւ ասում են, որ ինքը ամսի 13-ին է գնալու, հետո ենք հասկանում, որ բայց էլ ինչ մտածեն, որ այդ ընթացքում ես պիտի գնայի, տեսնեի ու հարկն է, ասենք մարդ ես, ամեն ինչի մասին մտածում ես, ընդհանուր մինչեւ կոռուպցիոն ռիսկեր է, որ ասենք պետք է մարդկանց տեսնեի, որ նոր տանեին, որովհետև իրատեղ ուրիշին են տանում, ասենք ինչ-որ մեկի ջամբուլիկին, ինչ-որ մեկի որդուն կամ ինչ-որ զանգով մեկ ուրիշի որդուն, իրան զորակոչում են ամսի 13-ին, ուստի այստեղից սկսում է զավեշտի շղթան, պատկերացրեք առավոտը 8-ին ես ու մայրը իրեն տանում ենք զինկոմիսարիատ, այդ ժամին էին պահանջել, եւ միայն երեկոյան ժամը 12-ին, այդ ամբողջ ժամանակահատվածում շուշ 16 ժամ երեխան փողոցում էր մի քանի օր հետ, տանում են ժամը գիշերը 12-ին ասկերան, որտեղ ժամը 12:30, կես գիշերին վիճակահանություն են անում, եթե չեմ սխալում Հայաստանում օնլայնով ծնողները տեսնում են, եւ վիճակահանության արդյունքում ինքը ընկնում է ասենք հարավային հադրուցիցելես կողմ մի հրետանային զորամաս, եւ նույն վիճակահանության ժամանակ Ստեփանակերտի երեխան ընկնում է Ստեփանակերտ, հասկանում եք, լիքը այսպիսի բաներ կան, որ ուղղակի չես հասկանում, ասենք դավադրության մասին խոսեցի, որ իրենք գիտեին ինչա լինելու, դրա համար այսինքն բաներ էին անում, ասենք ինչ որ ավելի արտոնյալ երեխաների անմասն թողելու պատերազմից, ու ասենք պատերազմը որ սկսում է, իրան ընդամենը 70 օրվա ծառայող տանում են առաջնագիծ, ընդ որում ինքը մեզ միշտ ասում է, որ ինքը ինչպես կարգն է, քանի որ պիտի 6-ամիս ծառայածները զերծման անմասն մնային մարտական գործողություններից, բայց հետո մենք համոզում ենք, որ ամեն անգամ զանգելուց սպաներից մեկը իր մոտ նստած էր լինում, եւ ասենք միկրոֆոնը
միացրած իրանց ստիպում են, որ ինքը ասի, որ ինքը նույն գնդում է եւ իրենք մարդական գործողություններին չեն մասնակցում, ինչը ուղղակի ստորություն են։ Հետո մի անգամ ասում եմ Արին ջան, առանձնացի բանկա քեզ ասելու, ու ասում եմ, այդ քեզ լսում են, ասում հա, ու դա համոզում ենք, որ ինչ որ բան այնպես չի, այսինքն ինքը ռազմաճակատում է եւ ինչի իրավունքը հրամանատարությունը չունի, Արցախի նախագահի մտերիմներից մեկը, իր մերձավոր շրջապատից մեկը, ով նաեւ բավականին բարձր պաշտոնի է, ինձ հավաստիացնում է, որ այո, իհարկե, պարոն Միրզոյան, բոլոր այն երեխաները, ովքեր ընդամենը 1-2 ամիս են ծառայել, կոնկրետին որդին ընդամենը 3 անգամ գործ է ունեցել այդ թնդանոթի հետ, բոլոր այդ երեխաները ասում է, իրենք մարտական գործողություններին չեն մասնակցում։ Ես չեմ հասկանում, եթե երկրի նախագահը, ասենք, մի բան է ասում, ասենք, այսինքն ինքը չի կարող չիմանալ, որ այդ երեխաներին տանում է։ Ոչ, մարդուժի պակաս կար եւ այդ պատճառով էին ստիպված արդեն այդքան մարտական գործողությունների փորձ ունեցող երեխաներին։ Ամեն դեպքում դա շատ դատապարտելի է, որովհետեւ եթե այդպես էր, բայց ինչու՞ մոբին։ Ես հարյուրավոր մարդիկ գիտեմ, տեսել եմ Ստեփանակերտում երեսները, թրաշները պահած, պլպլան կամուֆլաժները հակը եւ նրանցից շատերը Facebook-ում դնում էին, ասենք, դիրքերից լուսանկարներ, սմարթֆոնները որտեղից էր, դա ընդհանրապես ագրված էր։ Եվ իմ որդու մարտընկերներից իրանց մարտկոցում 35 հոգուց 23-ը զոհվել է։ Եվ բաները, սպաները ողջ են մնացել, որոնցից մեկին պարոն Արայիկ Հարությունյանը, կարծեմ, իրենց ընդհանուր հրամանատարի ներկայացրել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի, մարդկանց, ովքեր սովորական հոգատարություն, ընդ որում մեր Շուշիում ասում են, մեր երեխաներին մեզ տվեք, հիմա տեսա ոնց եք դուք երեխաներին ձերը համարում։ Սիրելի Աննա, ես ինքս բավականին երկար ճանապարհ եմ անցել, ես բախտ եմ ունեցել մտերիմ լինել Մոնտեի հետ, մեր բանակի ակունքներում կանգնած շատ-շատերի հետ, կամ մտերիմ եմ եղել, կամ պարզապես շփվել եմ այդ թումնայի Վազգեն Սարգսյանի հետ, այսինքն ես լավ գիտեմ, որ երեխան պիտի ծառայի բանակում, ես ինքս նույնպես ծառայել եմ բանակում, եւ հետո միայն վերջում, որ մենք մի սարսափելի բանի մացանք, որ իմացանք, որ երեխաներին շատ-շատերի բացրել են բանակից ամենամտածածին պատճառնելով, ընդհանուր մինչեւ, ասենք, կես կատակ, կես լուրջ, ասենք, եղունգների բորբոքում, ասենք, մազերի ցավ, կորոնավիրուս եւ այլն։ Եվ հիմա ես իմ կնոջը, իմ որդու եղբայրներին չեմ կարողանում բացատրեմ, ինչու ես էլ Արենին չգողացա, ինչը գիտեմ դատապարտելի է, ինչը ոչ մի դեպքում ես չէի անի, բայց նրանք տեսնում են, որ այդ դեպքերը եղել են, համատարած դասալքություն, որ երևի քաղաքակրթության դասալքություն, ասում են, յուրա ամեն պատերազմի ժամանակ է լինում, գիտեք, այն ինչ որ դուք թվարկում եք եւ ելի ինչ շատերը ավելի շատ խոսում են, գուցե սենց շատ մեղ մաս եմ, հա, ոչ բավարար կազմակերպվածության մասին։ Օ, այդ առումով, հա, ֆանտաստիկ իրավիճակ էր, ասենք, այդ փաստորեն, գիտեք, ամբողջ ցանրություն այդ 18 տարեկան, 20 տարեկանին, իմ երեխան, տղան, փաստորեն այդ մարդը երեխա էր, հասկանում եք, ընդամենը մի քանի օր դպրոց ավարտած, ինչ կարիքար, ոչ իր հետ նաև ես լսել եմ, բավականին լավ, առաջադեմ շատ ուշին երեխաների, ովքեր նույնպես ընդունվել էին բուհեր, մի սերունդ փաստորեն 2000-2001-2002 ըստ էության գլխատվեց։ Դուք մեկ նախնական զրույցի ընթացքում ասացիք, որ մտադիր եք ինչ-որ պատասխանատվության գործընթացներ նախաձեռնել, հա՞, եթե… Անպայման, անպայման, մի քիչ ավելի, այսպես, նորմալ ժամանակներ կան, ես անպայման ամենաբարձր մակարդակով Արցախում այդ պատասխանատուներին անպայման դատի եմ տալու, որովհետև ես ոչ մի կերպ չեմ կարողանում համակերպել այն մտքի հետ, որ փաստորեն շատ կոպիտ է ստացվում, հասկանում եմ, բայց որպես ցնող չեմ կարող չասել, նայելով այդ շղթան, ինչ ա եղել իրականում, մտածում ես, տարան գլուխը կերան, պարզապես, գիտեք ինչ կան նյուանսներ, կա այդ ականջակալներ չունենալը թնդանոթի մոտ, այդ զրահաբաշկոն չունենալը, ամեն օր իր այդ խոսում եմ, ասում եմ, այսօր ժամը 10-ից ժամը 2-ը հերթապահեմ, գիշերը, չեմ հասկանում, այդ տեղելա պրոտեկցիոնիզմ այդ տղաներ, որ հասկանում եք, ինքը ուշի երեխա, ասենք, լսող երեխա, իրան երևի այսպես շահագործել են, թե չէ այն սկզբնական շրջանում դեր անձնակազմը
барвок пиджаку мер, это марткаин ресурсы херику мер. Я ведь фонин бросаем, рамана тарнере вовчен, это астичана гаркман амбухч, а сенки авах лейтенантит ничего фогенда пед. Да, артен каскаты арачасну, вор амини чемпионши нарел, хокатаручун чиегел испар. Пармурзан, хаманун зераис, хамахун чаис пес асад зераис патмутюнерин, ерфор айл зохерит ногнер, айтвум наев азатутян херапара ки амбионит патмуме инирент айс патмутюнере воронг. Эли выкаюме, мегмасат воч казма керфатутяне вайл хантирнери масин, им кайла каннери хбактутянан тамнера азгайн жоговум, мегадруме инте дукхагуме к мартканц эмоцианери вря, мартканц дежбахтутюна окта горцумек, петкчи айриатсат орина каноче берел, явир жгайнутюна окта горцел, да испесасат цави капитализация, хамаруме карчок ворин ироктеман порцерен арвум. Ярки воч. Тесакан орен ханара орен айтписи порцер, парзе, байц айсор менг апру менг ми ирогучан меч, вортех цайр астичан шикацацан каркера, уда хасканали е, менг аранчвелинг ми ирадарчан, вор айжоворти базмодарян патмучан меч, ваки наир ереби ми дзирки матнери вера карели ашвел, ворпес эспес асинг зулум. Ев, ес, лезус чипату турмасел, зова дзинвори хайр лине луч зат, на ев, шат актив, хасара какан, кага какан, кянкова прог мек не мегел, им вокч кянки интацком, ев чем карох барзапес, гната канер чен чецнел. Бала винчанен нет мартик, паронайк им кайла канер лрен, инкас лрен, масам, эн депком, ерфур, эт бац тогум нере, эт пана, эт захогум, ваки ахарили чапери ясном. Сенс ми бан сирили анна. Пасторен, ну и ниск мер нама марткан самар, воронц тогум эрте иренц дзерка пульсина, кагака канучан, хамашкарайн, кагака канучан, наэ, васенк тараца шарджани, ашкара кагака кан ирадарчинерин энк цанот, Мецагуин анаканкалер, эсамен инче. Айсинкан, парзвец ворменк ми Навальну чапел чканк. Ба ете этпесер, ете этписи спарналикнер гаин. Паронайк патасханатунер. Ев Арцахи, ев Хаястани патасханатунер, парон Пашинян. Ете этпесер, ба инче инанум анвутангутсян царрайуцюннера. Инче инанум хамапатасхан... Институтները, որոնք պարտավոր էին, ասենք կանխատեսել, որ էս աստիճանի կարող է մենք պարտվենք, ու մտքով կանցներ, նաև անվտանգության խորհրդի քարտուղարները, այսինքն այդ ամեն ինչը կոնյուկտուրա ձևականություն էր. Կարծում եք, արդյոք որ ռեսուրսները ճիշտ չի հաշվարկվել, բա այս անհավասար պատերազմի մեջ մտնելուց առաջ. Եվ դա, եւ ընդհանրապես բանը, գիտեք, ավանտյուրա այդ տարը շատ-շատ է, հասկանում եք. Морона Гарабаги нахаган, ерформи ларагрогуи арцрела лавейнен пару нахага, асела каска цохка. Откераснун, ете ужери Гарабераксуна, ета стичани иокутакара куртия. Чорме патрастенк ед масин иманал, но ине наев Хаястани варчапити парагаем. Эса менинчина, вор дртума мартес, кез ентадрелу ворайо, дава дручан нама ничор банка, ничор бампет керане леревите, ես չեմ պնդում այդպես է, բայց տրամաբանությունից հեռու չի։ Դե հիմա ասում են դադարեք անընդհատ աղլացնել վերքի վրա, դադարեք անընդհատ խոսել Շուշիի կորստի մասին, եկեք մտածենք, թե ոնց են գնալու առաջ, եկեք խոսենք ապագայի մասին, դուք անձամբ պատրաստ եք այդ խոսակցությանը։ Չէ, իհարկե, չէ, ես ասեմ, շատ կարևոր հարց եք տալիս, թերևս մեր օրերի համար առանցքային հարցն է, դա։ Ինքս ես կողմնակից չեմ, թեկուզ շատ նեղացած լինելով մեր իշխանություններից, հայաստանյան եւ արցախյան իշխանություններից, պաշտպանության բանակի հրամանատարությունից, բայց գտնում եմ, որ միայն սահմանադրական կարգի պահպանման պետք է լինի Հայաստանում իշխանափոխություն, որովհետեւ այսքանից հետո գոնե ինչ-ինչ ես լավ եմ ծանոթ քաղաքակրթության պատմությունը, մանավանդ ասենք վերջին մի քանի դարերի, այդպես չի լինում։ Ես չեմ պնդում, թե լիակատար կապիտուլացիա եղել, բայց էլ ինչ է եղել, էլ ինչ պիտի լիներ, որ Երևանը պիտի գրավեին։ Իհարկե գրեթե կապիտուլացիա եղել, եւ
կարծում եմ կարելի կլիներ, որ ասենք իշխանությունը հեռանար եւ հեռանար սահմանադրական կարգի պահպանմամբ, քանի որ ես սիրում եմ իմ հայրենիքը, կուզենայի, որ պարոն Փաշինյանի օգտագործած այդ բարի փիլիսոփայությամբ վենդետաներ չլինեին, լինեին նորմալ ընտրություններ, որովհետև ամեն վատի պարագայում էլի մեր երկիրն ատուժելու, էլի հեծիծալու են բազմաթիվ մայրեր։ Իսկ կարծում եք արդյոք, որ դրա հասարակական պահանջը կա իր հեռանալու, որովհետև իրենք այլ բան են պնդում, որ ինքը կարող է կայունացնել երկիրը, այսպես ասած, չակերտավոր ասած, զրոյական կետից վերականգնել երկիրը այս պատերազմից հետո։ Գիտեք, ես կարծում եմ արդյունքները վարչապետի համար էլ շատ անսպասելի էին։ Ինքը գրոգի մեջ է, ոնց որ թե ասենք, շոկի մեջ է մարդը, չէ՞, ամեն դեպքում ինչքան էլ ամուր նյարդեր ունենա քաղաքական գործիչը, մանավանդ մեր հայերի պարագայում ունենալով, արձանագրելով այսպիսի արդյունքներ, միգուցե թե որի հեղինակը ամբողջությամբ ինքը չէ, մեղավորը ինքը չէ, բայց ինչպես ասում են, հրդեհի ժամանակ հրդեհն են հանգցնում, ոչ թե փնտրում են մեղավորին։ Ինձ թվում է, որ այս պահին իրանք բավարար ռեսուրս, բավարար արդյունավետություն չէին կարող ունենալ ոչ մի դեպքում, եւ թույլ տվեք ասել, իշխանափոխությունը իմ տեսած, իմ սահմանադրական կարգի համաձայն ցանկալի կլիներ, դրանից կշահեին բոլորը։ Իսկ եթե այդ վիճակը հաղթահարվի, այ տեսեք, ինքը հանդես է եկել մինչև 2021-ի կեսերը ճանապարհային քարտեզով, գործողությունների ծրագրով, դուք տեսնում եք երաշխիքներ, որ… Չէ, դա լուրջ չի, ես հիշում եք ֆիլմը, որ ասում չեմ հավատում, Պանիկովսկին պարտավոր չի հավատալ ամեն ինչ, չեմ հավատում, որովհետև մեր տարապանքը փորձ ունի, իրական չի, իրատեսական չի, ես չեմ ասում, թե Վազգեն Մանուկյանի պարագայում ամեն ինչ լավ է լինելու, բայց այս պահին մենք պետք է քայլեր անենք տարածաշրջանային իրողություններին համապատասխան, կարծում եմ հասկանալի է, ինչ եմ ասում, հաշվի առնելով նաև տարածաշրջանում հիմնական խաղացողների տրամադրվածությունը, կարծում եմ շատ շուտով իրենք այդ մասին զգացնել կտան, եւ Հայաստանում միանգամայն նոր ժամանակներ կգան, բայց ես կցանկանայի, որ դրանք լինեին խաղաղ ճանապարհով։ Ուղղակի հետաքրքիր է, ինչպես եք պատկերացնում, բայց մինչև այդ փոփոխությունները, մի այսպիսի հարց էլ, ասում են, պատերազմը քաղաքականության շարունակությունն է, չէ՞։ Տեսնում եք արդյոք, որ հնչում են գոնե խոսքեր, թե բաց թողումների վերաբերյալ կամ ասելու, թե իրենց որ քաղաքականությունը կամ սխալները հանգեցրեցին այս պատերազմին, թե մեղքը բացառապես Ադրբեջան, Թուրքիա։ Գլոբալ առումով ես համարում եմ, որ ներկայիս իշխանությունները պարզապես հարվածի տակ ընկան, ասենք այս հարցը, Արցախյան թնջուկը Փաշինյանը պատրաստակամություն հայտնեց, որ ինքը կլուծի, չպատկերացնելով, որ ասենք ինչպիսի, ասենք ստորջորյա խութեր կան, ասենք նույն այդ մեծ խաղացողների հետ առնչվելուց, ու եթե ասենք մենք առաջներում սեղանիներ, ասենք 5+2 տարբերակը, հիմա մենք արդեն գործ ունենք, եթե չենք սխալում, արդեն 9.5-ի հետ, 9.5-ի հետ գործ ունենք, 7-ին գումարած նաև Հադրութի շրջան 8, Շուշիի շրջան համարյա ամբողջությամբ 9 և մի մաս Մարտունուց։ Ինձ թվում է, գիտեք, հայի դժբախտ ճակատագրի այդ, որ ասում ենք, պահնել կա, ամեն ինչ եղավ հնարավորինս վատ ձևով։ Ես, գիտեք, հակված չեմ ամբողջությամբ մեղադրելու Փաշինյանին, կարծում եմ, այո, անփորձությունը նաև այստեղ բան ունեցավ, ուրիշի ձեռքով կրակի չագանակներ հանելու ոմանց ցանկությունը նույնպես դեր խաղաց, եւ ունենք այն, ինչ ունենք։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, եւս մեկ անգամ ցավակցում ենք ձեր որդուկորստի կապակցությամբ, հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Շուշիի համանուն եւ ակունք թերթերի նախկին գլխավոր խմբագիր Կարեն Միրզոյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։